Ադրբեջանի ղեկավար Իլհամ Ալիևը կրկին դժգոհել է այն բանից, որ Հայաստանը հնչեցնում է Արցախի կարգավիճակի հարցը եւ հիշատակում ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահությունը։ Ալիևը հերթական անգամ ասել է, թե այդ համանախագահներին թոշակի ուղարկելու ժամանակն է։ Ալիևը նաեւ հայտարարել է, թե վրացական կողմի հետ քննարկել են Հայաստանի հետ երկկողմ հանդիպում անցկացնելու առաջարկը։ Հունիսի 16-ից 17-ը պաշտոնական այցով Երևան կժամանի Եվրոպայի խորհրդի գլխավոր քարտուղար Մարիա Պեչինովիչ Բուրիչը։ Այցի ընթացքում նախատեսված են հանդիպումներ Հայաստանի նախագահի, վարչապետի, ԱՄՆ-ի հայոց կաթողիկոսի, ազգային ժողովի նախագահի տեղակալի եւ արտարադատության նախարարի հետ։ Հուլիսի 1-ից Հայաստանում 300 000 դրամը գերազանցող գործարքները կիրականացվեն միայն անկանխի եղանակով, արդարադատության նախարարի տեղակալ Երանուհի Թումանյանցը ասել է, որ օրենքով հաստատվել է, որ եթե գործարքի ժամանակ գումարը մաս-մաս վճարվի խոսափելով անկանխիկ վճարումից, օրենքի կարգավորումներ կկիրառվեն եւ գործարքն առոչինչ կճանաչվի։ Երևանի հիվանդանոցներում վճարումները նույնպես կլինեն միայն անկանխիկ։ Գլխավոր տվյալահաշվությունում հարուցվել է քրեական գործ, որի նյութերից հայտնի է դարձել, որ շտապօգնության վճարված կանչերի տվյալները կրկնակի մուտքագրվել են Արմեդ համակարգ, պետությունից ապօրինի կորզելով լրացուցիչ 23 միլիոն դրամ։ Վրաստանում հաստատվել է կապիկի ծաղիկ հիվանդությամբ վարակվելու առաջին դեպքը։ Հայաստանի առողջապահության նախարարության ներկայացուցիչներն այդ կապակցությամբ ասուլիսի ժամանակ նշել են, որ առայժմ զանգվածային պատվաստումների կարիք չկա, բայց պատվաստանյութեր Հայաստանում առկա են։ Հիվանդությունը հիմնականում փոխանցվում է սերտ շփման միջոցով, օդակաթիլային ճանապարհով և աղտոտված առարկաների միջոցով։ Նոբելյան մրցանակի առաջին հայազգի դափնեկիր մոլեկուլային կենսաբան, նյարդաբան Արտեմ Փաթափությանն այցելել է Հայաստանի պատմության թանգարան, անվանի գիտնական իր մրցանակը նվիրաբերել է Հայաստանի պատմության թանգարանին։ Արտակարգ իրավիճակների նախարարության ճգնաժամային կառավարման պետական ակադեմիայի դասախոս Յուրի Սաքունցը սահմանել է Գինեսի նոր ռեկորդ, դատամներով տեղաշարժել է 37.5 տոննա ընդհանուր կշռով երկու հրշեջ փրկարարական մեքենա։ Ուկրաինային հատկացվելիք Միացյալ Նահանգների ռազմական օգնության փաթեթը, որի մասին հայտարարվել է նախորդին, նախատեսում է Վաշինգտոնի կողմից ևս 18 միավոր 155 մմ տրամաչափի հաուբիցների և դրանց համար 36,000 արկերի փոխանցում։